իրավական շաբաթ։ Ստեղծվել է նոր կայք, որի միջոցով հնարավոր կլինի հետևել Եվրադատարանի Հայաստանի դեմ ընդունված որոշումների կատարման ընթացքը։ Պրոբացիոն ծառայություն ինչպես ներդնել ու ինչ խնդիրներ կան այս փուլում։ Ինչպես դիմել մարդու իրավունքների Եվրոպական դատարան և ինչպես հետևել Հայաստանի դեմ ընդունված վճիռների կատարման ընթացքին։ Այս բոլոր տեղեկություններն արդեն հասանելի են Եվրադատարանում Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչի աշխատակազմի կողմից գործարկվող կայքում։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի գերծանրաբեռնվածության արդյունքում հաճախ գործերի քննությունը ձգձգվում է, որոշումները ընդունվում են միայն տարիներ անց։ Այս խնդրի լուծման համար Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն և Եվրադատարանը քայլեր են կատարում, որպեսզի պետության դեմ ընդունված որոշումների կատարումն առավել արդյունավետ լինի և այդ պետությունից նույն խնդրի վերաբերյալ գանգատները հնարավորինս նվազեն։ Վճիռների կատարման այդ գործընթացի շրջանակներում նոր սկզբունքներ ներդրվեցին, նոր սկզբունքների լուծումների համաձայն կառավարության լիազոր ներկայացուցիչների դերը Եվրոպական դատարանում շեշտակիորեն փոխվեց։ Մասնավորապես Եվրոպական դատարանում կառավարության լիազոր ներկայացուցիչը այլևս հանդես է գալիս ոչ միայն որպես կլասիկ իմաստով շահերը պաշտպանող փաստաբան, այլ նաև սուբյեկտ, որը պարտավորություն ունի համակարգային առումով ապահովել Եվրոպական մարդու իրավունքների Եվրոպական չափանիշների իրացումը երկրում։ Այս շրջանակներում մեզ մոտ գաղափար առաջացավ ստեղծել պաշտոնական կայք, և կայքի հիմնական ուղղություններն են կամ հիմնական նպատակն է ապահովել հենց վճիռների արդյունավետ կատարումը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի հետ կապերի վարչության պետ Արտյոմ Սեթրակյանը նշում է, որ կայքը նախատեսված է թե արտաքին, թե ներքին լսարանի համար։ Այստեղ օպերատիվ կերպով տեղադրվում են Հայաստանի դեմ ընդունված վճիռները, դրանց կատարման ընթացքում նախարարների կոմիտեին ուղարկվող հաշվետվությունները, տեղեկություններ, թե ինչ քայլեր են կատարվում օրենսդրական ոլորտը և իրավական պրակտիկան բարելավելու ուղղությամբ։ Մինչև այս կայքը ունենալը, օրինակ, երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաշվետվություն է ներկայացնում կոնկրետ վճիռի կատարման վերաբերյալ նախարարների կոմիտեին, մենք ուղարկում ենք նախարարների կոմիտե համապատասխան խողովակների այնտեղ անցնելուց հետո նոր հրապարակվում է նախարարների կոմիտեի կայքում։ Այսօր արդեն, երբ որ մենք ուղարկում ենք, այն անմիջապես դնում ենք մեր այս կայքում, և նույնիսկ մի քանի շաբաթ ավելի շուտ քաղաքացիները կամ հասարակական կազմակերպությունները կամ իրավապաշտպանները կարող են տեսնել այդ զարգացումը, քան նրանք կարող էին հետևել և տեսնել արդյոք նախարարների կոմիտեի ինչ-որ թարմացում կա թե չէ։ Քաղաքացիները կարող են նաև արձագանքել, եթե հրապարակված տեղեկությունների հետ ունեն անհամաձայնություններ։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի հետ կապերի վարչության աշխատակից Աննա Գևորքյանը ներկայացնում է, թե ինչպես կարող են այցելել կայք և ծանոթանալ հրապարակված տեղեկություններին։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացության կայք կարելի է այցելել agent.echr.am հողումով։ Կայքի ստացման նպատակին առավելագույնս հասնելու համար ինֆորմացիոն տեսանկյունից հագեցած կայք ենք ստեղծել, սակայն որը միևնույն ժամանակ կառուցվածքային և ֆունկցիոնալ առումներով բավականին պարզ է, մաչելի և հասանելի։ Արման Թաթոյանը նշում է, որ այս կայքը միակն է Եվրոպայի խորհրդի կազմում գտնվող երկրներում։ Պաշտոնապես համարվում է արդեն նախարարների կոմիտեի կողմից լավագույն օրինակ, և պաշտոնապես արդեն որոշում է կայացվել ներառել զեկույցում տարեկան Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի և առաջարկել Եվրոպայի խորհրդի մյուս անդամներին որպես լավագույն օրինակ, որ բոլորը փոխակերպեն։ Եվրադատարանում Հայաստանի լիազոր ներկայացուցիչի տեղակալը հայտնում է, որ արդեն իսկ կայքն ուսումնասիրելու համար Երևանում են եղել Բելգիայի և Լեհաստանի պատվիրակությունները, փորձին ծանոթանալու նպատակով արձագանքներ են ստացվել նաև այլ երկրներից։ Կառավարությունը Հայաստանում ներդնում է պրոբացիոն ծառայությունը։ Ամենաառաջնային հարցերից է, թե ինչ հաջորդականությամբ պետք է ներդնել այն մեր համակարգում և արդյոք կգործի այս ծառայությունը Հայաստանում։ Գևորգ Թոսյանը զրուցել է ոլորտի մասնագետների հետ, փորձելով հասկանալ, թե ինչպես ներդրել ծառայությունը, ինչ խնդիրներ այն ունի և ինչ անել, որպեսզի այն արդյունավետորեն գործի։ Մանրամասներ ռեպորտաժում։ Ներկայումս Երևանի Շենգավիթ համայնքում և Վանաձորում գործում է պրոբացիոն ծառայության երկու պիլոտային ծրագիր։ Քաղաքացիական հասարակություն ինստիտուտ հասարակական կազմակերպության նախագահ Արման Դանելյանի խոսքերով այժմ այդ ծրագրերը չեն համալրվում այն մասնագետներով, ովքեր պետք է աշխատեն պրոբացիոն ծառայությունում։ Այսինքն, վերականգնողական աշխատանքը այն ինչ-որ կարևոր պրոբացիոն ծառայությունում դրա համար պետք է բյուջե, դրա համար պետք է մասնագետներ, դրա համար պետք է գործիքներ, այսպես ամենը չեն տվել,
Եվ ակնկալվում են, որ այդ մարդիկ պետք է կատարեն դիպլոմական մոլոտան աշխատանքները։ Այնպես որ պարոն Դանիելյանին չեն գոհացում ծառայության ներդրման աշխատանքները, կառավարությունը փորձում է պրոբացիոն ծառայությունը ներդնել փուլային սկզբունքով։ Հիշեցնենք, այս ծառայությունը ունի 4 հիմնական փուլեր՝ միջդատական, դատական, պատժիկ կրման և հետպատժային։ Մեր զրուցակիցը գտնում է, որ փուլային տարբերակը ճիշտ է, սակայն գործարդերի ընտրած ճանապարհը ոչ արդյունավետ։ Ունային տարբերակը նախապես են օրենքով, ասենք, այո, ֆորմացիոն ծառայությունը պիտի 4 փուլեր մեն աշխատի, բայց ասենք թե միջդատական փուլում, որը որ ամենա բարդն է, որ շատ արագ ժամանակում ֆորմացիոն ծառայությունը զերկիշ պատրաստել է, միջդատական փուլում թող աշխատի 10 տարի հետո, երբ ուզում եք այդ ժամկետը գրեք, բայց թող լինի այնտեղ, որ իմանանք։ Այս գործընթացում ներգրաված է նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Ինչպես անել, որ պրոբացիոն ծառայությունը չդառնա այլ ընտրանքային պատիժների կրման բաժին, միայն թե ավելի մեծ աշխատակազմով։ Մի աշխատակազմի բռնությունների կանխարգելման մասնագետ Վլադիմիր Հովանիսյանը գտնում է, որ այս բաժինը չի կարելի նմանացնել պրոբացիային։ Պրոբացիոն ծառայությունը մոտ 3 անգամ ավելի շատ գործառույթներ ունի, քան այլ ընտրանքային այդ պատիժների իրականացման այդ ստորաբաժանումը։ Այս առնչությամբ նշեմ, որ հայցակարգային մոտեցումները այս ուղղությամբ հետևյալն են, որ պրոբացիոն ծառայությունը պետք է հիմնովի նոր կառույց լինի։ Վլադիմիր Հովանիսյանը մարդու իրավունքներին վտանգող է համարում այն մոտեցումը, որ ըստ հայցակարգի էլեկտրոնային վերահսկողության ծախսերը պետք է հոգադատա պարտյալը։ Ամբողջ բեռը էլեկտրոնային վերահսկողության և էլեկտրոնային մոնիտորինգի ամբողջ բեռը պետք է դրված լինի պետության վրա։ Սա հիմնավորվում է այն պարզ պատճառով կարելի հիմնավորել, որ հանցագործություն կատարած անձինք հիմնականում, նրանց գերակշռող մասը, սոցիալապես անապահով հասարակության շերտերն են։ Նշենք նաև, որ ըստ արդարադատության նախարարության առաջիկայում նախատեսվում է կառավարության նիստում հաստատել պրոբացիա և պրոբացիայի պետական ծառայության մասին ՀՀ օրենքը, որը հնարավորություն կտալի արժեք ներդնել այդ համակարգը։ Ահա այն, ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։